Բարև ընկերներ և ոչ միայն ընկերներ։ Այսօրվա նյութն է. «Ով հայ ժողովուրդ, քո փրկությունը քո միասնականության մեջ է»։ Սա շատ պարզ նախադասություն է, բայց հայերը, ասենք, 6000 տարի է կրկնում են։ Ես վստահ եմ, Հայկ Նահապետն էս ասել է, Արտաշես Աշխարհակալ, ես եմ Տիգրան Մեծ, ժամանակակիցները Ռաֆի, Չարենց, էլ մարդ չկա, որ էս նախադասությունը ասած չլինի, բայց հետաքրքիր է, նորից կրկնում ենք։ Նույնիսկ Արձաքանդյանի և Խզմալյանի կողմնակիցներն էլ էս նախադասությունը կրկնում են։ Հիմա էս ինչ է, շատ հեշտ է երևում, բայց շատ բարդ է, թե մենք ենք ազգովի դեբիլացել։ Այսօրվա խոսակցությունը սրա մասին է։ Ուրեմն, որովհետև տեսնենք, ինչքան պարզ է այս նախադասությունը, ես բերելու եմ մի քանի օրինակներ։ Առաջի օրինակ, ես սկսում եմ մի հատ մաթեմատիկական տվյալով, որ հիմք է, հիմնական հիմնաքարն է կալկուլոսի։ Այս ինչ է ասում։ Ասում է, եթե գոյություն ունի մի ֆունկցիա, այս կարմիր գիծը, անսահման x, այսինքն x-ը մեծանում է, և այս ֆունկցիան անսահման x-ի մեծության դեպքում ինքը մոտենում է, նայեք, այս ֆունկցիան մոտենում է անսահման դեպքում լինելու է L։ Անսահմանության դեպքում ֆունկցիայի չափը L է, ապա ինչ որ մի փոքր թիվ, որ անունը դնում ենք էպսիլոն։ Այսինքն, մենք ուզում ենք տեսնենք, որ այս L-ը, այսինքն L-ից էպսիլոնի չափ բարձր կամ էպսիլոնի չափ ցածր, երբ է այս ֆունկցիան, երբ որ այս ֆունկցիան լինում է այս երկու սահմանների արանքում, ապա այդ գոյություն ունի մի հատ x, որ այս x-ից հետո է տեղի ունենում։ Այսքան հեշտ։ Հիմա որովհետև օրինակով բացատրեմ սա ինչ է նշանակում, պատկերացրեք, մի հատ ավտո ունենք, ավտոյի վրա մի հատ գիծ ենք քաշում, որ L սանտիմետր, ասենք կես մետրա հատակից կամ 1 մետր։ Այս ավտոն ընկնում է փոսի մեջ և շարունակում է, երևանյան փոսերի մեջ ընկնում և շարունակում է իր ճանապարհը։ Եվ դուք զգացել եք, որ ավտոն, որ ընկնում է փոսի մեջ, ուրեմն տատանումներ է գոյություն ունենում ավտոյի մեջ, մինչև, ասենք, մի ժամանակ հետո այս տատանումները մարում են և ավտոն կանգնում է նորից, ավտոն որ շարունակում է, նորից իր էս կետի բարձրությունը մինչև գետին L-ի չափ է։ Հա, հասկանալի է։ Ուրեմն հիմա եթե ավտոյի համար ասենք, ասենք եթե մենք ասում ենք, երբ ա որ ավտոյի տատանումները կընկնի պլյուս 2 միլիմետր էս L-ից բարձ և պլյուս մինուս 2 միլիմետր էս գծից ցածր չափերի մեջ։ Այսինքն, այստեղ 2 միլիմետր է սա, 2 միլիմետր է։ Ուրեմն մի հատ ժամանակ կա, որ այդ ժամանակից հետո տատանումները ընկնում են էս պլյուս մինուս 2 միլիմետրի սահմանում։ Այսքան հեշտ։ Դուք էլ հասկացաք էլ, չէ՞։ Էս կանոնը արդեն կալկուլոսի հիմնական կանոններից է։ Այդ կալկուլոս, որ լրիվը գանգատվում են համալսարաններում, ինժեներներն են սովորում, մաթեմատիկոսներն են սովորում։ Հիմա մի հատ ջոկ պատմեմ, մի քիչ ուրախացնեմ ձեզ։ Ասում եմ, մի հատ, այսինքն հեշտ լինելու մասին։ Մի հատ կին իրա տղին տանում է, դնում է երկաթագործի մոտ աշակերտ, որ սովորի։ Տղեն մի օր աշխատում է, գալիս է տուն, էն առավոտ որ մերը քնատեղից արթնացնում է, որ տղեն էթա նորից աշխատի, տղեն ասում է, չեմ էթում, ասում է, ինչի՞ չես էթում, ասում է, սովորել եմ։ Ասում է, ո՞նց ես սովորի, դու քի մի օր ես ընդեղ էլի։ Ասում է՝ գործը չունի, երկու հատ դնում ենք, տաքանում է, կարմրում է, հանում ենք, չափքիչով խփում ենք, երկարացնում ենք, լում է խորովածի շիշ, տափակացնում ենք, լում է պախ։ Գնա երեկվա իմ ռոճի աշխատավարձն առ, ես էլ չեմ եթում, սովորել եմ, նեթամ ինչ անեմ։ Մերն եթում ա երկաթագործի մոտ, վրա ասում ա, որ էլ տղես չի կա աշխատանքի, ասում ա՝ ինչի, ասում ա՝ սովորել եմ։ Երկաթագործն ասում ա՝ ո՞նց ա սովորել։ Ասում ա՝ հա, երկու հատ դնում ենք, կարմրում ա, հանում ենք, չակուճով խփում ենք, երկարացնում ենք, լում ա քյաբաբի շիշ, տափակացնում ենք, լում ա պախ։ Այդ վարպետը ծաղում, ասում ա, շանլակոտը ինքը սովորել ա, ոչինչ, մորել ա սովորացրի։ Հիմա լրիվ հարցը գալիս ա, որ էս բաներ, որ մենք էսքան հեշտ, այսինքն էս նախադասությունը, ով ժողովուրդ, քո փրկությունը քո միասնականության մեջ է, ուրեմն եթե նորից կրկնում ենք, ուրեմն չենք հասկացել ինչ ա էս։ Հիմա կամ թե շատ բարդ ա, կամ էլ ինչ որ մի բան կա, որ մենք չենք հասկանում կամ չենք ուզում հասկանանք։ Դրա համար այս միասնականությունը ես կապում եմ միության հետ։ Եվ մի քանի օրինակներ կբերեմ միությունից և ես ոնց եմ հասկանում միությունը, իսկ հետո նորից կվերադառնանք այս հարցին։ Ուրեմն սենց, միություն ասած հասկացողությունը ես սովորել եմ Շվեդիայում։ Շվեդիան իր առօրյա կյանքը հիմնված է միությունների վրա։ Ամեն ինչը ընթանում է միությունների մեջ։ Մի հետաքրքիր բան պատմեմ։ Ես որ եկա Ստոկհոլմ և ընդունվեցի աշխատանքի պոլիտեխնիկում, մի յոթ հատ լաբորատորիա էր, ես իրա պատասխանատուն էի, մի հատ շատ հետաքրքիր դասախոս ունեինք, Թորե Սոդերլիդ անունով, մի օր եկավ ինձ ասավ, որ Միքայել, ասենք ուրբաթ օր էր, ասավ՝ Միքայել, վաղը կգաս, ես տանեմ մեր միությունը, իրար հետ եթանք մեր միությունը։ Ես էլ քի ման էի գալիս մի հատ առիթի հետևից, որ շփվեմ շվեդացիքի հետ, որ արագ իմ լեզուս ճանապարհ ընկնի։ Ասացի՝ իհարկե կգամ։ Պայմանավորվեցինք առավոտվա 9:30-ին, ինձ համալսարանի կանգառի մոտ։ 9:30-ին այնտեղ կանգնած է, Թորեն եկավ իր մեքենայով, նստեցինք, մի 10-15 րոպե էն կող, հասանք մի հատ մեծ սրահ էր, գնացինք ներսը, ահագին մարդ էր, 50-60 հոգի մարդ էր հավաքված, և Թորեից հարցրեցի, ասի, էս ինչ միություն ա, ասավ, էս միությունը պարսկական գորգ, ղալի սիրողների միությունն ա Ստոկհոլմին։ Այ քեզ բան։ Իմ համար հետաքրքիր էր։ Այսինքն պարսկական ղալի սիրողների միություն։ Okay։ 10-ին արդեն սկսվեց դասախոսությունը, նստեցինք, մի ժամ դասախոսություն էր, հետո մի 15 րոպե արդեն կոֆե խմել ու իրար հետ զրույց տալ, որ հետո նորից մի ժամ դասախոսություն լիներ։ Այդ կոֆե խմելու ժամանակ, որ իրար հետ կոֆե վերցրեցինք, որ խմենք, Թորեն ինձ մի հատ մարդ ցույց տվեց, ասավ, որ շատ, ինչ են ասում, արիստոկրատ հագնվածը, շարժ ու ձևը, ասավ, գիտես ով ա, ասացի, չէ, Թորե, ես ընդամենը նոր եմ եկել Ստոկհոլմ, մարդ չեմ ճանաչում։ Ասավ, էս թագավորի հորեղբայրն ա, պրինց Բերտիլը։ Այսինքն զարմանալու բան, պրինց Բերտիլն էլ պարսկական գորգ սիրողների միության անդամ ա։ Ուրեմն այդ միության մեջ մենակ թագավորն էր պակսում, ամեն ձևի մարդ կար, դասախոս կար, պրինց Բերտիլն էլ այդտեղ, ես վստահ եմ, այդտեղ մեխանիկ կար, թաքսու շոֆեր կար, ես եմ, ուսուցիչ կար, ամեն ձևի մարդ, 60 հոգի մարդ այդտեղ հավաքվել են, ամենը չին կարող արիստոկրատ լինի։ Ուրեմն դասախոսությունը վերջացավ ու ես մի երեք անգամ այդ միությունը գնացի, իսկ հետո աշխատանքս փոխվեց ու չշարունակեցի։ Իրանք գիրք էլ են տպում։ Թորեն իմ համար մի հատ այդ գրքերից նվեր առավ որպես հիշատակ, որտեւ իրար հետ աշխատել ենք, ինք ուզում էր մի բան տված լիներ։ Հետաքրքիր էր այդ գրքի ներսը Քյամարու գորգերի նկարը կար, information, Քյամարի գորգերի մերս, ինքը գորգ գործող էր մեկ գյուղում։ Քյամարու գորգերին ասում էին մահի, 12 մետր մահի խալի էր։ Մահի պարսկերեն լինում է ձուկ։ Այդ գորգի վրա, գորգերի վրա ձկի նկարներ կար, բայց ամեն ինչին նման էր, բացի ձկի։ Բայց հետաքրքիր էր, որ այդ Քյամարու ղալիների մասին հետաքրքիր ինֆորմացիան իրա գույնն էր, որ իրանք բնական մատերիալներով թել էնենց են գույնում, որ գույնը մեջից չի եթում։ Այդ իմ համար նորություն էր, այսինքն, տես ինչքան հետաքրքրված են այս մարդիկ, որ, ասենք, Քաշանի ղալի կա, որ հրաշք կա, կամ Թաբրիզի ղալին, որ հրաշք կա, դրանց մոտ նույնիսկ անդրադարձել են Քյամարու ղալիներին։ Ուրեմն, որ ասում ենք միութուն, ինչ ենք հասկանում։ Այդ միութունն ինչ էր։ Այդ միութունը այն մարդիկ են գալիս այդտեղ, որ իրանք են գալիս, ոչ ոք չի ստիպում։ Այդ 2 ժամ, որ այդ միության մեջ են, ամենին հետաքրքրում է պարսկական ղալիները, ուրիշ ոչինչ, ոչ պոլիտիկից են խոսում, ոչ ֆուտբոլից, ոչ էլ ուրիշ բանից։ Դասախոսության ժամն էլ որ վերջանում է, Պրինց Բերտիլն է թվում է պալատ, Թորեն ինձ բերում է կայարան, որ բուսով ու մետրով եթամ տուն, մեխանիկն է թվում է գործի հետևից, կամ էն մե տաքսու շոֆերն է թվում է իր տղին է տանում մի հատ ուրիշ միություն, այսպիսով։ Իսկ հետագայում ես, այսինքն, այդ երրորդ տարին էր, որ ես գտնվում էի Շվեդիայում։ Հետագայում երեխեքս մեծացան, ֆուտբալ են ուզում խաղեն, ֆուտբալի միություն կար։ Լրիվ շվեդի ֆուտբալները, արդեն շվեդի ֆուտբալ մը 20 տարի է, որ պրոֆեսիոնալ է։ Դրանից առաջ միություններով էր, միությունների մեջ էր այս ֆուտբոլը։ Եւ եթե շվեդի ֆուտբոլի թիմերը նայեք, ամեն թիմի վերջը վերջանում է, ասենք Malmö FF։ FF էլ մա Football Forening, ֆուտբոլի միություն։ Իսկ ֆուտբոլի միությունը ոնց է։ Ասենք, այստեղ ոչ ոքի չեն վարձատրում։ Իմ տղիս որ տանում էի, ասենք 20 հոգի, 30 հոգի երեխա են, որ մեր թաղից ֆուտբոլ են խաղում, իրանց տրեներներն էլ հին նրանք են, որ ուզեցել են ֆուտբոլիստ լինեն, չեն հաջողել, արդեն երեխեքին իրանց տղերքն էլ գալիս են այդտեղ խաղալու, եւ ամեն գործերը մենք ենք անում, այդտեղ մենք աշխատող չունենք։ Ասենք տարին մեկ-երկու անգամ ինձ հերթ էր հասնում, որ այդ ֆուտբոլի սպիտակ գծերը գծեմ, ամեն մատերիալ կար, այդ մենք գծում ենք։ Հետաքրքիրս մեր հարևանը իր տղեն տարիքով մեծ էր, եւ մի անգամ գնացինք իր հետ, Շվեդիայի արդարադատության մինիստրի տղեն նույն ֆուտբոլի թիմի մեջ էր։ Ասենք արդարադատության մինիստրն էլ նույնիսկ, երբ իր հերթն է գալիս, ինքը գալիս է այդտեղ գծերը գծում է ֆուտբոլին։ Ինքը շատ հանգիստ կարող է փող տա մեկն անի, ոչ փողի պատմություն է, ոչ չեսիմ պրեստիժի պատմություն է, մարդիկ հարգում են իրանց միությունները։ Եվ հետո աշխատանքի տեղը իմ աշխատակիցներից լսեցի, որ իրանք ունեն, օրինակ, առագաստանավերի միություն։ Առագաստանավը շատ թանկ բան է, այսինքն ամեն ընտանիք չի կարող դրանից ունենա։ Ուրեմն 30-40 հատ ընտանիք հավաքվում են, 5 հատ, 6 հատ նավ են առնում, եւ այդ նավը ամեն ինչ, առագաստանավեր ամեն ինչ իրանք են անում, եթե գույն էլ պետք ունի, ձմեռը պետք է ջրից հանեն, ամառը պետք է ջուր նետեն, եւ այսպես, այսինքն ժամ, դու կարող ես ժամ վերցնես ընտանիքով մենակ ում հետ որ ուզում ես, այդ նավեր, օրինակ, մեկ ժամ դու ես, մեկ ժամից հետո մի հատ ուրիշն է տանում, կամ կեսօր դու ես, կեսօր հետո ուրիշն է տանում, այսպեսով մարդիկ միությունների, իրանց աշխատանքը, իրանց հետաքրքրությունները միությունների մեջ անցնում։ Օրինակ, թոշակառուներն ունեն իրանց միությունները։ Եվ ինչու եմ թոշակառու բան անում, օրինակ բերում, հետո կասեմ ինչու։ Ուրեմն թոշակառուների միությունը ինքը կարող է, Ասենք մի քաղաքում կամ մի հատ թաղամասում ունեն իրանց միութունները, իսկ հետո կա միութունների միութունը, լրիվ Շվեդիայի, որ Ֆորբունդ է կոչվում, եւ թոշակառուները կարող են, ասինքն խոսում են, ասենք ապահովագրական ֆիրմաների հետ, կոմպանիաների հետ, որ օրինակ տան ապահովագրումը, մեքենայի ինշուրենսը, դրանք ամեն իրանք բան են առնում, զեղչ են առնում։ Նույնիսկ եթե այդ բիձեքը, որ այդ գնդիկներ կա, գցում են, որ գնդիկը պիտի խփեն իրար կամ իրար մոտ ելլի, այդ գնդիկ խաղալու միութուն կա։ Ամեն ինչը միութուններով է, ամեն ինչը։ Ասենք կարելի ասել շվեդական կյանքը կազմակերպված է միութունների միջոցով։ Սկի միութուն կա, ես իմ չմուշ քշելու միութուն կա, հետաքրքիր, ամեն ինչ։ Ուրեմն, ես առաջի անգամ Շվեդիայում հասկացա միութուն ինչ է, եւ մի քիչ համեմատեմ Պարսկաստանի մեր միութիւն հասկացողության հետ։ Օրինակ, մեր թաղում կար Սիփան միութիւն հեղափոխությունից առաջ, իսկ հեղափոխությունից հետո ավելացավ Սանահին միութիւնը, այս միութիւնները կոչվում են մշակութային միութիւն, հետո սարքեցին մարզամշակութային միութիւն, որտեւ հիմնականում այդտեղ մարզանք էր, ավելի լավ կարելի է ասել, որ թաղի երիտասարդություն հավաքվում են այդտեղ, դա շատ լավ բան էր։ Եվս վերջերը մի հոգի ծաղրում էր, ասում էր, այսինքն երկու միութունների տարբերությունն, ասում էր, Սիփան միութունի քյաբաբը եւ Սանահին միութունի հավը։ Այսինքն խնջույքները, բաները։ Ուրեմն սենց, ասենք եթե շվեդի հաշվով, եթե ասենք մշակութային միություն, այսինքն շվեդ, լրիվ շվեդ։ Ուրեմն, հիմա այս միութունների հասկացողությունից հետո մենք զարմանում ենք, որ մարդիկ չեն հավաքվում, օրինակ, եթե մենք դժգոհ ենք պետությունից եւ ուզում ենք պետությունը փոխենք, ամեն, հես այսօրվա Հայաստանի օրով, այսօրվա Պարսկաստանում չի տարբերվում, մենք նույն ազգն ենք։ Վերջը, այս պոդքասթների վերջը կիմանաք, որ մենք նույն ազգն ենք, ոչ չիչով չենք տարբերվում իրարից։ Ժողովուրդ չեն հավաքվում, որ պետությունը փոխեն։ Դժգոհ են, բայց ոչ ոք մոտ չի գալիս։ Իսկ ինչու է սենց եղել։ Անցած անգամ ես ասացի, որ շատերն ասում են, որ մենք հեղափոխություն ենք արի, խաբվել ենք։ Օրինակ, Պարսկաստան ասում են, Խոմեյնին մեզ խաբեց, Հայաստանում ասում են, Նիկոլն է մեզ խաբի։ Բայց արդյոք խաբել են։ Նիկոլ խաբել է։ Հիմա ստեղ մի երեք հատ օրինակ կբերեմ, որ իմանաք իմ նպատակս ինչ է, երբ որ ասում եմ խաբել են, թե չեն խաբել։ Օրինակ, Պարսկաստանում հեղափոխությունը, այսինքն, հաղթեց 3 ամիս իմ զինվորական ծառայությունը վերջանալուց հետո։ Իսկ արդեն 6 ամիս էր, որ այդ հեղափոխությունը եռում էր, այսինքն ես դեռ զինվորական ծառայության մեջ էի։ Ես դասավանդում էի կոմունիկացիոն Պարսկաստանի ժանդարմերի օֆիցերական համալսարանում։ Իմ սենյակս, որովհետև շատ մարդիկ են գալիս իմ մոտ, հենց նույն դրանք ինչ կոմունիկացիոնի բաներն են, ուտրուսնիկներն են ռեմոնտ անում։ Իմ սենյակը շատ էցացող գալացող կար, դրա համար էլ ինձ գրադարանը, այսինքն մեր մասի գրադարանի սենյակը ինձ տվել են, շատ մեծ գրադարան էր, մեծ գրատախտակ ուներ։ Նույնիսկ ես շատերին այդտեղ ֆիզիկ, մաթեմատիկա եւ քիմիա էի դասավանդում, 10-15-20 հոգի մարդ կային, որ մասնակցում են, այսինքն առանց այն որ մեկ կոպեկ ես փող առնեմ դրանից։ Օրը 3 ժամ դասավանդում էի, իսկ 3 ժամից հետո ազատ էի, մինչև որ, այսինքն ծառայողական ավտոբուսներով նստենք եթենք տուն։ Իսկ օֆիցերների սենյակը կողի շենքում էր։ Իհարկե, մեկ-մեկ էլ այդ մի օֆիցերների սենյակը, որ զրուցենք իրար հետ, իմ աշխատակիցներն են։ Բայց ասենք մի 4-5 ամիս մնացած հեղափոխության, մի քանի անգամ գնացի օֆիցերների շենյակը, մի 8 հոգին տեսա իրար գլխի հավաքված ինչ որ հաշիվներ են անում։ Չուզեցա իրանց խանգարեմ, այդ մի ցածի հարկը մեր կոլոնել մի հատ մեր հրամանատարն էր, այդ հրամանատարի սենյակ շատ հաճելի մարդ էր, իրար նստում ենք, զրուցում ենք մի 10-15 րոպե, որ հետո նորից ես էտամ դասավանդելու։ Մի օր որ եկա օֆիցերների սենյակը, ինձ հետաքրքիր էր, ինչ են անում սրանք։ Ասի, տղերք, ինչ եք անում։ Ասում որ հա, Խոմեյնին ասել է, որ եթե ես եկա, նավթի փողը կբաժանեմ ժողովրդի մեջ։ Հիմա մենք բաշխվում ենք, ինչքան ամեն մեկից կհասնի, եւ մի շարք հաշվարկներ արել ենք, բայց կարծում ենք, օրինակ, գյուղացին, որ 10 հատ երեխա ունա, պիտի ավելի լավ կլի, որ ընտանիքների մեջ բաժանեն։ Ինձ հետաքրքիր էր, ասի, ոնց եք հաշվում։ Ասում որ հա, ամիսը օրը 5 միլիոն բոշկա տակառ նավթ արտադրվում, ամեն մի բոշկեն 30-ը, բազմապատկում ենք եւ բաժանում ենք ամեն մեկիս մեջ, այսինքն 35 միլիոն ժողովրդի մեջ։ Որտեղ ես հարց տվեցի, ասի, խոբ 5 միլիոն որ մենք արտադրում ենք, 5 միլիոնը չենք ուղարկում, չենք արտահանում։ Ներսն էլ ինքը մենք նավթ պետք ունենք, օրինակ 1 միլիոն բոշկան կարող է ներսի համար են օգտվում։ Ասում են, հա, էդ էլ հնարավոր է։ Հետո իրանցից հարցրեցի, ասացի, իսկ դուք որ հաշվել եք, ինչքան ա փող մնում, եթե Խոմեյնին ուզա բաժան։ Ասում են, այդքան ինչ աշխատավարձ ենք ստանում, մի այդքան էլ նավթից կհասնա մեզ։ Ինձ հետաքրքիր էր, հարցրեցի իրանցից, որ արդյոք դուք ծախսերն հանել եք դուրս։ Ասացին, չէ։ Ասում, ոնց թե չէ, այդ 30 դոլար ամեն մի բան չի, ձրի չի, այդտեղ ծախս ունի, նավթը պիտի արտահանեն, նավթը պիտի տանեն մինչև այնտեղ, որ պետք է նավերը գան իրան արտահանեն, հետո փողից մի մասը պիտի պրոսպեկտերին գլի, ասենք ման գան նոր նավթի հորեր ճարեն։ Ասում, չէ, դրանք հաշիվ չեն կարի։ Մենք հենց ուղղակի 5 միլիոնը բազմապատկում ենք 30-ի եւ բաժանում ենք 350 միլիոնի։ Հետո իրանց ասի, խո ժողովուրդ, Պարսկաստանի միակ եկամուտը, համարյա մեծ մասը նավթի փողն է։ Այսինքն ձեր աշխատավարձը, որ պետությունը տալիս է, այդ նավթի փողից է։ Եթե ձեզ նավթի փողը ձեզ տան, ուրեմն դուք էլ աշխատավարձ չեք ստանալու։ Ամենը սենց մնացին, մեկը ինձ պարսկերեն ասում է, Միքայել, դու հատման բայց բեզանի դու զող, ասենք անպայման պիտի բան ասես, որ մեր ուրախությունը միջից տանես։ Նայեք, ժողովուրդ, սրանք Պարսկաստանի օֆիցերներն են։ Սրանք սենց են հաշվում։ Խոմեյնին ասրա նավթի փողը կտամ, իրանք էլ նստել են, բաժանում են 35 միլիոնի կամ ես իմ քանի հատ ընտանիքի եւ այսինքն ոչ մի անալիզ, ոչ մի բան, Խոմեյնին շատ բան ասի։ Մի հատ հաշվեք, տեսեք ինչ է դուրս գալի տակը։ Էլի ասում եք Խոմեյնին խաբել է, ես չեմ կարծում խաբած էլի, ոչ։ Այդ մեր անգրագիտության հետևանքն էր, եթե հավատում ենք, որ հեղափոխությունը ճիշտ չի գնացի։ Հայաստանից։ Ուրեմն ես Հայաստանի մասով սկի ակտիվ չէի, ինձ երկրաշարժից հետո էնենց հուսահատվեցի, որ սկի հետաքրքիր չէր Հայաստանից։ Ամուլսարի պրոբլեմների ժամանակ ես էլ արդեն աշխատանքս վերջացրել էի, սկսեցի հետաքրքրվել, մինչև եկավ հեղափոխությունը։ Հեղափոխությունի առաջի օրվանից իմ աղբորս տղեն, որ Պարսկաստանում է ապրում, հակառակում էր։ Ես իր հետ այն ժամանակ հալա դեռ, ասինքն ինտերնետով կապվում ենք կամ թե ինտերնետով խոսում ենք իրար հետ։ Ինքը շատ հակառակ էր, ասում էր, ես ճանաչում եմ սրանց, իսկ իմ ասածն էր, որ աղբեր ջան, սրանց ժամանակ պիտի տանք, որ գործեն։ Հետո բան անենք։ Ինքն ասում էր, չէ։ Հետո ինքը ինձ ասաց, որ սրանք զորոսական են, ես իրանց մեկ-մեկ ճանաչում եմ։ օքեյ, զորոսական ես արդեն ուրիշ ձև սկսեցի մտածել, որովհետեւ զորոսականներին ես շատ լավ գիտեմ։ Ինքը աղբորս տղեն ասում էր, որ Նիկոլը խաբել է։ Հետո որ խոսում եք, ասենք 6 ամիս հետո։ Նիկոլն ասում էր՝ մուկը, ոչ մուկը կպլզտա, ոչ ձուկը կպլզտա, ամենին կբռնեմ, կբերեմ, կկախեմ, փողերը կառնեմ, կբաժանեմ, այսինչ կանեմ։ Եւ արդեն պարզվեց, որ 5-6 ամիս հետո պարզվեց, որ այդ գործերի հետևից չի, ինքը ընդհանրապես չի։ Իսկ վերջին անգամ, որ խոսում է աղբորս տղի հետ, սենց բացատրեցի իրան։ Ասեմ, նայ, եթե Նիկոլի տեղը ես էլի ժողովրդին ուզեմ հավաքեմ, ինչ պիտի ասեի։ Ուրեմն ես կասեի սեն, ժողովուրդ, արդեն դուք տեսնում եք, որ դժգոհ եք պետությունից, պետությունն արդեն թալանում է երկիրը, երկիրն արդեն շատ վատ վիճակի մեջ է, պիտի դուրս գանք եւ տապալենք այս պետությունը եւ կարգ ու կանոնի հրավիրենք ամեն ինչ։ Բայց եթե դուրս գաք ցույցերի, դուք կգիտեք ինչ ձև պետություն է, մարտի 1-ը ձեզ օրինակ, որ 10 հոգի սպանեցին, ձեզ կարող է մլիցեկը ծեծեն, այնենց որ ինքնեք հիվանդանոց, կարող է ձեզ ձերբակալեն, գցեն բանտարկեն, կարող է նույնիսկ կրակեն, սպանեն։ Ասենք դու պիտի գիտենաք, որ դուրս եք գալիս, ինչ է սպասում։ Իսկ եթե հաղթեցինք, այն ժամանակ ձեր աշխատավարձը մնում է հենց այդքան, ինչը ստանում եք, օրը 8 ժամի փոխարեն 12 ժամ պիտի աշխատեք, ՀՏՄ-ի կտրոններ պիտի տաք եւ այլն, եւ այլն։ Եւ եթե սենց ասես ժողովրդին իրականությունը, ձեզ թվում է ինչ, մի հոգի դուրս կգար իմ հետ, չկասեմ, մարդը գիժ է։ Ոնց թե։ Իսկ ստեղ ա, որ հեղափոխություն եւ կլասիկ զարգացում իրարից տարբերվում են։ Հեղափոխությունների ժամանակ ցանկացած մարդ, որ դուրս է գալիս, իրա պահանջներն ունի։ Թոշակառուն ուզում է իրա թոշակը երկու անգամ բարձրացնեն, ես իմ ուսուցիչն իրա թոշակն է ուզում բարձրացնեն, այն ինչ ծառերը կտրում էր, տանում էր, ծախում էր, մլիցիան իրան բռնում էր, հիմա ուզում է ծառ կտրի առանց այն, որ մլիցիան բռնի եւ այսպես։ Եվ ստեղ ա, որ պրոբլեմ առաջանում։ Իսկ երրորդ օրինակը ես կբերեմ Շվեդից։ Դե ստեղ հեղափոխություն չի լինում, 4 տարին մի անգամ մենք ընտրություններ ունենք։ 3 ամիս մնացած ընտրություններին սա կուսակցությունները գալիս են, այդ ստեղ քաղաքը կենտրոններով է սարքած, այսինքն միանգամից տարածված չի։ Մի հատ տեղ ա, որ այդտեղ տուն ա ու խանութ ա ու ամեն ինչ կա, իսկ հաջորդ կենտրոնը դու օտոբուսով կամ մետրոյի կանգառը հաջորդ կենտրոնն ա դուրս գալիս, տես որ Մոսկվա է։ Ուղիղ ընդ այդ բանով ա սարքած։ Ուրեմն իրանք գալիս են, այնտեղ են շատ ժողովուրդ կա, տնակներ են դնում ցանկացած կուսակցություն եւ ինֆորմացիա են տալիս, որ ինչ պիտի անեն, ինչ չպիտի անեն։ Ասենք, եթե Հայաստանին մոտ մի հատ էս կուսակցություններից ասեր, որ ես ձեր թոշակը երկու անգամ կբարձրացնեմ։ Գիտես թոշակառուն ինչ կաներ։ Կզանգեր համ միլիցիա, համ գժանոց։ Գժանոցից կգային, սիպտակ շորերից կա, որ թևերը չունի։ Դրանից կհագցնեն այդ ասողին եւ ուղղակի մլիցի բանով կտանեն գժանոց։ Որովհետեւ ստեղ սուեդացին գիտե, դու չես կարող մեկ աշխատավարձը երկու անգամ բարձրացնես։ Աշխատավարձ բարձրացնելու համար դու բյուջե կարիք ունես, այդ բյուջեի համար դու պիտի, ասենք, եթե մեկն ուզում ես երկու անգամ աշխատավարձ բարձրացնես, ուրեմն ուսուցիչին չէ պիտի աշխատավարձ տաս, բժիշկին չէ պիտի աշխատավարձ տաս։ Ուրեմն այդ բաներն ստեղ չի անցնում։ Դրա համար էլ ստեղ խաբում են, բայց խաբելը մի քիչ ուրիշ մակարդակի, Հայաստանի ու Պարսկաստանի մակարդակի չի, որ նավթի փողն ենք բաժանում, Պարսկաստան Խոմեյնին ասում էր, օտոբուսները, ջուրը, էլեկտրականություն, ամեն ինչը ձրի է։ Ժողովուրդն էլ ընդունում են, հալած յուղի տեղ։ Իսկ մի հոգի չէր մտածում, օքեյ, հիմա նավթի փող բաժանեցին, բայց ճանապարհները ոնց են սարքում, քաղաք ոնց պիտի զարգանա։ Իրանց թվում է, թե պետությունը մա տպարան ունի, տպում է, դուրս է տալիս։ Ոչ, տենց չի։ Այդ փողը կամ պիտի գա երկրի հարստության ռեսուրսներից, կամ պիտի գա թաքս հավաքելուց։ Իսկ Եվրոպայի կամ զարգացած երկրների, մեր երկրների տարբերությունն է դա, որ եվրոպացին, օրինակ, ես ստեղ թաքս եմ տալիս։ Սարսափելի բարձր թաքս։ Մեր ժամանակ ես 65% իմ աշխատավարձն այդ մեր tax։ 40% ես իմ աշխատավարձից եմ վերցնում, 25% էլ ինչ որ առնում ենք, այսինքն VAT են ասում, անուղղակի tax։ Հիմա եթե մի հոգի մի հատ ինչ որ, ինչ են ասում, պետական հիմնարկում համարձակվեր իմ հետ թթու խոսար, ես եմ իր աշխատավարձ տալիս։ Իրանք այդ գործը չեն անում, բայց եթե ուզենան էլ անեն, չեն համարձակվի։ Իսկ Պարսկաստանում պետությունը ժողովրդի հետ գործ չունի։ Փող պետք ունի մի հատ նավթի, մի հատ ուրիշ նավթի օրենք անում են, ոչ ժողովուրդը պետության հետ գործ ունի, ոչ պետությունը ժողովրդի հետ։ Հիմա մի քանի բառ, ինչի տարբեր կուսակցություններ, որ ասում են դուրս արեք ցույցի, որ Նիկոլին տապալենք, կամ Պարսկաստանում ես եմ Զան զենդեգի ազադիս վերջի, այսպես ասած, հեղափոխության փորձը չհաջողվեց, պատճառն ինչ է։ Պատճառն է դա, որ խոսք որ ժողովրդին տվել են, ժողովուրդը ասում են, որ չեն կատարում։ Ժողովուրդ կարող է անգրագետ լինեն, կարող է շուտ խաբվեն, կարող է թերհավատ լինեն, բայց ժողովուրդը էշ չեն։ Հիմա աստեղ մի հատ նորից ջոք ասեմ, մի քիչ զվարճացնեմ։ Ասում եմ, մի հատ մարդ ձմեռն ավտոյով եթում էր, մի հատ իր անիվներից ծակվում է, օդ դուրս է գալիս։ Շատ ցուրտ օր էր, ինքը կանգնում է ավտոն, ուրեմն զապասը պիտի հանի եւ անիվ փոխի։ Անիվի պտուտակներ որ հանում է, դնում է գետին, զապասն ուզում է փոխի, վտը կպնում է տեղ, ինքնում է մի հատ առու էր, որ վրեն երկաթե գալեր էր գցած, այդ պտուտակներն ինքնում է դրա ներսը։ Այս մարդը ձեռը չի եթում, ինչ անում է որ դրան հանի, դուրս չի գալիս, ասում անհնարին էր։ Դիմացը փողոցի այն կողմ հատ մեծ դարպաս էր, դարպասի գլուխը մի հատ սենց բեթոնե բան էր դրած, մի հատ մարդ այդ ցրտին նստած էր այդ բեթոնե բանի, այդ ինչ է, այդ դարպասի գլխի բեթոնե բանի վրա նստած էր այդ մարդ։ Էս էլ հենց այ չարչարվում է, չի չարչարվում, այդ մարդ այնտեղից ասում է, նայի ընկեր, ասում է, ամեն մի հատ անիվից մի հատ պտուտակ անի, անի երեք անիվ երեք պտուտակ ալում, այդ զապազը այդ երեք պտուտակով կարող ես պնդացնես, կամ անց կեթաս մինչև մետեղից չորս հատ պտուտակ կառնես, կլրացնես։ Այս մարդը զարմանք տանում է։ Էդ մա մոտ տեսնա, էս ով ա, էդ ինչ ա, էդ թաբլոն կար խփած էր պատի վրա, էդ մա որ նայա դրան, էդ նստած մարդն ասում ա, մի նայ, գժանոց ա։ Ասում ա, իսկ դու, ասում ա, ես էլ գիժ եմ, էշ չեմ։ Հիմա ժողովրդին ասում են, արեք դուս, հեղափոխություն անենք։ Okay, մեկն ասել Հայաստանին, եթե ասեմ, օրինակ Թևանյանն ա, որ արդեն իր պոչն է թվում դեպի Քոչարյան ու բան, որ ժողովուրդ զզված են դրանից։ Իսկ ես մեկ կողից էլ Արա Պապյանն ա, դուս եկի, ասում ա, որ ես գնացել եմ Ամերիկայի հետ խոսացել եմ, արդեն ամեն ինչ պատրաստ ա, բայց ախպեր ջան, Ամերիկայի հետ խոսացել ես, պատիվ քեզ, բայց մը թուղթի մը բանի պիտի ցույց տաս, ախ, տենց ո չի։ Օրինակ ես ասեմ, դուրս արեք, ես ձեզ բան անեմ, ես արդեն այլ մոլորակների հետ խոսացել եմ, Թուրքիան ու ես եմ Ադրբեջանը վերևից այրելու ենք լրիվին, Հայաստանը էլ ինչ արեմ մտա Հայաստան, աշխարհի կեսը ինչ որ սիրուն տեղ կա, ես կտամ հայերիդ։ Կընդունեք դուք։ Նույնիսկ դուք կընդունեք, որ օրինակ ես ասեմ, տան ռեմոնտ անող եմ, ձեր տանիքը ծակվել ա, անձրև ա գալիս, ջուր գալիս ա ներս, ես ասում եմ, կգամ կսարքեմ։ Իսկ դուք ո՞նց կընդունեք էդ։ Ինձ ես կհարցնեք, ախպեր, երբ կգաս, երբ ես սկսում, երբ ես վերջացնում, ինչքան ծախս ունի։ Առաջի բան էդ կհարցնեք։ Նիկոլն եկել ասում է, կբռնեմ։ Երբ կբռնես։ Արդեն 6 տարի անցնում ես, մեկին էլ չես բռնի։ Հիմա իմ ասածս լրիվ դրանց որ ժողովրդին ասում են, դուս արեք մեր մեջքին կանգնեք, ես զարմանում եմ, որ դուրս չեն գալիս։ Ախպեր, Եթե ուզում եք ժողովուրդ ձեզ գան, դուք կոնկրետ պիտի ասեք, եթե ռուսներին դուրս արեցիք, Ամերիկայի զորքը պիտի ցույց տաք, որ Թուրքիա կանգնած է, ռուսները որ դուրս ելան, իրանք ներս են մտնում։ Ռուսներին դուրս արեցիք, Թուրքիան մտավ, հետո ասեն ժողովուրդ կոնկրետ պիտի իմանա ինչ է սպասվում։ Երբ մարդ եք ուզում բռնեք, հարուստներին եք ուզում կուլակա թափանեք, երբ 3 ամիս սրանց բռնում ենք, դատում ենք, հաջորդ 3 ամիսը իրանց փողերն ու ունեցվածքն ենք առնում, իսկ հետո իրանց կամ ուղարկում ենք ցմահ սահմանամերձ գյուղերն աշխատելու, կամ գնդակահարում ենք, կամ մի բան, ասենք մարդիկ պիտի իմանան, 3 ամիս հետո պիտի սրանք բոլորը բռնված ելեն, նստած ելեն։ Կանենք, հա, կանես, կարող եմ, մի օր Նիկոլը մի հատ բանի ասում էր, ես չեմ անում, հիմա ինձի 6 ամիս ավել ժամանակ կտաք, 6 տարի ավել ժամանակ կտաք, մինչև ցմահ ես նստած եմ այստեղ, որ մարդկանց բռնեմ կամ փողերը հետ առնեմ։ Ուրեմն ժողովուրդը էս չեն, ժողովուրդ ճիշտ են անում։ Եվ ժողովուրդը հասկանալով դուրս չեն գալիս, ոչ թե չեն հասկանում։ Այդ որ մենք ասում ենք, որ այ հայ ժողովուրդ քոն փրկությունը քո միասնականության մեջ է, էս շատ բարդ նախադասություն է, շատ բարդ։ Ամեն մի բառի համար կարելի է 2 ժամ խոսալ։ Բայց այսքանը ես խոսացի մենակ միության դուրս գալ, դուրս չգալու, հեղափոխություն անելու դրա մասին։ Իսկ մնացածը հետագա ծրագրերի մեջ ես կասեմ, որ ամեն մի բառը ոնց պիտի անալիզ անել։ Ուրեմն այսօր այսքանը, մինչև, հա, նախ չմոռանամ ասեմ, որ այսօր միություններից խոսացի, իսկ շատ շուտ, այսինքն հաջորդ ծրագրերում ես կխոսամ կուսակցությունների մասին, եւ կարծում եմ, որ հետաքրքիր ինֆորմացիաներ ձեզ կարողանամ տալ։ Այսօր այսքանը, հաջողություն։